Այսօր իր կնոջը ծաղիկներ կնվիրի նաև այն մարդը, ով չի թողնում այդ կնոջը, որ տեսողության խնդիր ունի, օպտիկական ակնոց կրել։ Ինչու՞, որովհետև ինքը չի սիրում աշկարիկներին։ Ու չէ, ես կատակ չեմ անում, սա իրական դեպք է, որ լսելուց հետո ես զարմանքից քարացել էի։ Այսօր իր կնոջը ծաղիկներ կնվիրի նաև այն մարդը, ով չի թողնում, որ կինը պարի, ուրախանա առիթների ժամանակ։ Այն մարդը, ով չի թողնում կնոջը բանկային քարտ ունենալ, գնալ տղամարդ բժշկի մոտ, սովորել մեքենա քշել կամ ինքն ա որոշում, թե ամսվա մեջ քանի անգամ ու քանի ժամով կարա կինը տեսնի իր սեփական ծնողներին։ Զգում եք, չէ՞, որ այս տեմպերով շատ չի մնացել, որ Հայաստանն ու Աֆղանստանը ճանաչվեն քույր երկրներ։ Քանի կոպեկի արժեք ունի իրենց նվիրած ծաղիկը։ Քանի կոպեկի արժեք ունի այն մարտի 8-ը, որը մենք չենք օգտագործելու այս թեմաները բարձրաձայնելու համար։ Կուզեի միասին ցույց տանք, որ մարտի 8-ը միայն ծաղիկների, նվերների, թիթեռների ու բոժոժների մասին չի։ Դրանց հետևում հաճախ կանանց արցունքներ են, որ ոչ ոք չի տեսնում։